Մի բան եմ էլի ուզում ասել, նախկինում անդրադարձել եմ, գիտեք, որ շատ քննարկումների տեղիք ա տալիս մեր կրթահամալիրների ծրագիրը, եւ հիմա, օրինակ, իմացա, որ Երևանում կան դպրոցներ, որոնք տրանսպորտով, ավտոբուսներով Երևանի վարչական բոլոր շրջաններից երեխաներին հավաքում են, տանում են Երևանից դուրս կամ համարյա դուրս գտնվող դպրոցներ։ Եւ ծնողները ինչի են դա անում, որպեսզի երեխեքը պատշաճ կրթություն ստանան։ Ոչ մեկ չի ասում, էս, բա ինչի այդ մարդիկ այդ երեխեքին չեն տանում իրանց շենքի կողքի դպրոց, որովհետեւ համարում են, որ այդ օրը այդքան ճանապարհ անցնելու արդյունքում իրանց երեխաները ավելի լավ կրթություն կստանան։ Հիմա մենք էլ այս ծրագրով նույնն ենք անում։ Մենք պատասխանատու ենք զգում երեխաների ստացած կրթության որակի համար։ Մենք պատասխանատու ենք զգում, որ երեխաները նորմալ լաբորատորիաներ ունենան, նախ առաջինը նորմալ կրթական միջավայր ունենան, սկսենք դրանից, որ երեխեքը չգնան մենակ դպրոցում կամ մի քանի հոգով դպրոցում, դա կամ դասարանում ձանձրանան։ Մեզ պետք է միջավայր։ Երկրորդը՝ պատշաճ լաբորատորիաներ, մարզական ենթակառուցվածքներ եւ այլն, եւ այդպես շարունակ։ Ինչպես նաեւ պատշաճ որակավորված մանկավարժական կադրեր։ Եվ սա շատ կարեւոր եւ ռազմավարական նշանակության նախագիծ է, որը մենք պետք է ուղեկցենք, մենք պետք է խոսենք մարդկանց հետ, պետք է ներկայացնենք, պետք է ուղեկցենք եւ նաեւ ցույց տանք, եւ պետք է իհարկե իրենք էլ արդյունքները շատ արագ տեսնեն։ Կրթության որակի հետ կապված երեկ լուրերով նայում եմ, որ այս տարի ընդունելության քննություններին անբավարար ստացած դիմորդների թիվը նախորդ տարվա համեմատ էականորեն ավելի մեծ է։ Սա ահազանգ է, մենք պետք է հասկանանք, ըստ ամենայնի մենք դանդաղում ենք մեր բարեփոխումների ճանապարհին, որովհետև շատ ենք կոմպրոմիսների գնում, անընդհատ գնում ենք կոմպրոմիսների, անընդհատ գնում ենք կոմպրոմիսների, եւ արդյունքում ո՞վ է դրանից տուժում։ Տուժում են երեխաները, որովհետև եթե լավ, պետք է առերեսվենք, հա, ասենք ատեստավորման գործընթացը, լավ, 1, 2, 3, 4, 5, 6, 7, ասենք, ինչքան կարելի է, չի հաղթահարում մարդը, պետք է վերջ, ասենք, վերջ, էլ պետք է չաշխատի դպրոցում, որովհետև այդ իր աշակերտն է, որ գնում է, չի կարողանում ընդունելության քննությունը գոնե բավարար ստանա, չենք ասում է գերազանց ստանա, գոնե բավարար ստանա։ Սրանք պրոբլեմներ են, էլի եմ ասում, շատ են կոմպրոմիսի գնում, անընդհատ սենց ինչ որ բաներ անում։ Որոշումները կայացված են, պետք է շատ հստակ, հատու, վճռական ձևով պետք է իրականացնել։ Եվ որևէ կասկածի տեղ չկա, որովհետև որևէ կասկած չկա, որ մենք դա անում ենք երեխաների շահերից ելնելով, եւ իհարկե տեխնիկական դետալներն էլ պետք է հնարավորինս արագ կազմակերպենք։